Մենք քանի մեքենա եք ձեր բերել արդեն։ Մենք այս պահին Երևանում կա 16 մեքենա։ Ձեր, այո, մեր, մեր սանիտեկը չի։ Դրանք նոր են այդ մեքենա։ Լրիվ նոր։ Այսինքն օգտագործած մեքենա։ Ոչ։ Այսպես ասում, ինչպես ընդ յուղը, յուղը վրան, յուղը վրան մեքենաներ լրիվ նշում ենք ամաս, ամազն։ Մեծ, հա, մեծ։ Մեծ կա, կան ուրեմն 18 կուբամետրանոց, կան 22 կուբամետրանոց եւ կան 19 կուբամետրանոց։ Իսկ ընդհանրապես բանը ամենամեծը որն է։ Դե 22-ը ամենամեծն է, կոնկրետ կամազը։ Տարբեր չափերը, տարբեր տեղանքների։ Նաև պատվիրել ենք 10 հատել փոքրներից 8 կուբամետրանոցներից փոքր պակեր մտնելու ավելի նեղ փողոցներ սպասարկել։ Հիմա լավ չնայած պայմանագրում նախ, բայց մենք պատկերացում ունենք, որ Երևանում, ասենք աղբամանները արդեն կարանք, ասենք որ մոտավորապես 16000 աղբաման է պետք այդ մասով, իսկ մեքենաները հաշվարկում ենք, ինչքան մեքենա է պետք։ 50 plus 50 plus ha.